Մայիսի 3-ից 8-ին Տեր-Դաշեն Մարտունաշենի բնակիչները, նախ կանայք, երեխաները և տարեցները ռազմական ուղղաթիռներով տեղափոխվեցին Ստեփանակերտ, մեկ շաբաթ անց ինքնաթիռներով և ուղղաթիռներով Իջևան, այնուհետև տղամարդիկ զինվորականների ուղեկցությամբ Կիրովաբար, ապա ավտոբուսներով դեպի Հայաստանի սահմանը Շամշատինի շրջանի Բերդ, Ավան. Խորհրդային զինվորականների աչքի առաջ կատարվող տեղահանությունն ուղեկցվում էր քաղաքացիների գույքի և ունեցվածքի զանգվածային թալանով, ձեծով, ձերբակալություններով, այլ տիպի բռնություններով։ Մայիսի սկզբին մեկ շաբաթվա ընթացքում Ետաշենի ենթաշրջանում ավելի քան 27 հոգու սպանության, 100-ից ավելի քաղաքացիական անձանց վիրավորվելու փաստերը վկայում են օղակ ռազմական գործողության բացառայել ցեղասպանական բնույթի մասին։ Տաթուլ Կրպյանի կողմից խորհրդային զինվորականների և բարձրաստիճան սպայի գնդապետ Մաշկովի պատանդառությունը, ապա Տաթուլ Կրպյանի և նրա զինակիցների, ինչպես նաև խաղաղ այլ բնակիչների սպանությունը խորհրդային բանակայինների և ադրբեջանական ոմոնի կողմից հանրային մեծ աղմուկի պատճառ դարձան։ Խորհրդային և միջազգային առաջադեմ հասարակայնությունը բողոքի ձայն բարձրացրեց ընդդեմ խորհրդային իշխանությունների վարած ազգային խտրական քաղաքականության։ Օղակ ռազմական գործողության ընթացքում տեղի ունեցած դեպքերն իրենց արտացոլումը գտան Եվրախորհրդարանի և ԱՄՆ սենատի բանաձևերում, բազմաթիվ այլ պետությունների և միջազգային մի շարք կազմակերպությունների փաստաթղթերում։ Գետաշենի ինքնապաշտպանության պատմական նշանակությունն այն է, որ 1988-ից 91 թվականի ապրիլի վերջն իր վրա վերցնելով հակառակորդի բոլոր հարվածները, գետաշենցիների և կամավորական մի քանի ջոկատների ուժերով կազմակերպված ինքնապաշտպանությամբ փակվեց դեպի Լղիմի տանող դարպասը, որի շնորհիվ ժամանակն արդյունավետ օգտագործվեց պատերազմի կրճորեն նախապատրաստվելու համար։ Գետաշենով անցան և իրենց առաջին մարտական մկրտությունը ստացան բազմաթիվ հերոսներ ու ջոկատներ, որոնք հետագայում դարձան հայոց բանակի հիմքը։ Գետաշենի ենթաշրջանի կորուստը քաղաքական որոշման հետևանք էր։ Ինքնապաշտպանական ուժերի Թաթուլ Կրպեյանի գլխավորությամբ հսկողություն հաստատելով Գետաշենի ենթաշրջանում առանց պետական աջակցության կարողացան դիմադրել ադրբեջանական ոմոնի, բայց ոչ ՀՍՀ-ն կանոնավոր բանակին։ Քաղաքական գործիչներից և տեսաբաններից շատերը համոզված են, որ օղակ ռազմական գործողությամբ ՀՍՀ-ն պրեզիդենտ Գորբաչովը պատժում էր Հայաստանի իշխանությունների ՀՍՀ-ը պահպանելու նպատակով կազմակերպած համամիութենական հանրակրթային չմասնակցելու համար։ Ադրբեջանի կողմից խորհրդային տարիներին տասնամյակներ իրագործված հայատյաց քաղաքականությունը վերաճեց բացահայտ ցեղասպանական գործողությունների, որը հանգեցրեց տարածաշրջանում ազգային ազատագրական պայքարի վերելքին։ Սակայն առանց պետական լուրջ աջակցության, միայն փոքրաթիվ ուժերով կազմակերպված տեղական ինքնապաշտպանական գործողություններով հնարավոր չէ հաջողությունների հասնել թվական և զինական գերակշռություն ունեցող հակառակորդի դեմ։ Առանց համաժողովրդական համախմբման և պետական աջակցության ինքնաշեն զենքերով և որսորդական հրացաններով զինված մի քանի կամավորական ջոկատների և աշխարհազորային խմբերի պայքարն ընդդեմ մարտական տեխնիկայի ու զենքի նորագույն տեսակներով սպառազինված կանոնավոր ուժերի հազիվ թե պսակվել հաջողությամբ։ Գետաշեն Շահումյանի պաշտպանությունը հաղթանակով դուրսակվեր, եթե պետականորեն մշակվեր ինքնապաշտպանության հստակ ռազմավարություն։ Եթե Թաթուլ Կրպեյանը և նրա զինակիցները, չլինելով ռազմական մասնագետներ, կարողացան սուղ միջոցներով 8 ամիս դիմակայել հակառակորդին, իսկ վճռորոշ պահին ցուցաբերելով մեծ խիզախություն, հմտություններ և նվիրվածություն սպանդից փրկեցին 3500 մարդու, ապա պետական իշխանությունները պետք է գոնեսատար կանգնեին ինքնապաշտպանական ուժերին, տեղում նախապես որոշակի ռազմական ուժ կենտրոնացնելով։ Այդ դեպքում հակառակորդը հազիվ թե կարողանար դեր դառնալ հյուսային Արցախին, իսկ ավելի ուշ նաև Շահումյանի շրջանին։ Չնայած կորստին, հյուսային Արցախում հակահայկական ագրեսիայի մարգարի ողբերության ծավալները ստիպեցին սկաստանան նաև պետական իշխանության հեկին կանգնած անձանց, մղելով գործում քայլեր ձեռնարկելու բանակային շինարարության, պետական անվտանգության ու ազգային պաշտպանության բարձրացման ուղղությամբ։ 1988-ից 91 թվականի մայիս ժամանակահատվածում հյուսիսային Արցախի Գետաշենի ենթաշրջանում ծավալված ինքնապաշտպանական մարտերը կարևոր նշանակություն ունեցան ազգային ազատ